Կրիստինա Մանեսյան, հացս էլի ապահովագրությանն է վերաբերում, ահազանգեր են, բողոքներ են ստանում ծնողներից, որ կան հիվանդություններ, որոնք ներառված չեն ապահովագրության մեջ, եւ հենց այդ հասնեի ուզում բարձրաձայնեի։ Այդ հիվանդություններից մեկը սպինալ մկանային ատրոֆիան է։ Այդ հիվանդություն ունեցող երեխաները Հայաստանում ընդգրկված չեն պետական ապահովագրության ծրագրում, մինչդեռ ՀՀ-ում նման ախտորոշում շուրջ 20 մարդ կա, որոնց համար կենսական անհրաժեշտություն ունի համապատասխան դեղամիջոցի շարունակական ստացումը հիվանդության առաջընթացը կանգնեցնելու համար։ Արդյոք նրանք չեն կարող ընդգրկվել ապահովագրության մեջ։ Ծնողները նշում են, որ պետական աջակցության բացակայության պատճառով շատ ընտանիքներ ստիպված են լինում արտագաղթել, օրինակ բերելով Վրաստանը, որտեղ այդ հիվանդությունը ներառված է պետական ֆինանսական շրջանակում, ֆինանսավորման։ Ինչ քայլեր են ձեռնարկվում կամ նախատեսվում կառավարության կողմից այս երեխաների կյանքի որակը բարելավելու անհրաժեշտ դեղորայքով ապահովելու համար։ Այո, մենք 2 տարի է, ինչ աշխատում ենք այս երեխաների բուժման ապահովման մասով դեղորայքային հաշվարկներ ենք իրականացնում։ Ես ձեզ ասեմ, որ նախնական գնահատականներով մոտ 600-700 միլիոն դրամի մասին է խոսքը գնում, այսինքն սա բավական մեծ բյուջե նախատեսող ծրագիր է։ Մենք իհարկե բանակցություններ ենք վարում եւ հարգելի գործընկերներ, մենք ամեն տարի բավական թանկարժեք բուժման դեղորայք եւ մեթոդներ ներառում ենք մեր երեխաների բուժօգնությունը ամբողջացնելու։ Այո, չենք կարող մեկ տարում բոլոր խնդիրները կուտակված տարիների լուծել, բայց իհարկե նաեւ մեզնից է կախված, թե ինչ արագությամբ կկարողանանք այս հարցերը հասցեագրել։ Ամեն քաղաքացուց է կախված, ինչքան մենք մեր հարկերը վճարենք չթաքցնենք, այնքան մեր երեխաներին ուղղվող բյուջետային միջոցները կմեծանան, ինչը փաստվում է, եւ մենք կկարողանանք ընդգրկել նաեւ այս երեխաներին իրենց կարիքը եւս հոգանք։ Մեր նպատակն է, որ մենք այո, ամեն տարի ընդլայնելով ի վերջո ապահովենք Հայաստանում առաջնահերթ իհարկե երեխաների առողջության ամբողջական ներառումը եւ ինչու՞ չէ նաեւ մեծահասակների։ Անցյալ տարի մենք 800 միլիոն դրամից ավել գումար հատկացրեցինք շաքարային դիաբետ ունեցող երեխաների համար ապահովելու նորագույն սարքավորումներ։ Պիտի ասեմ, որ արդեն մոտ 700-ը արդեն տեղադրվել է, սա էլ է ժամանակ է պահանջում, որովհետև սա խորհրդատվություն է, կրթական բաղադրիչ ունի եւ այլն։ Ինչը մեզ համար դրանից 2 տարի առաջ անհասանելի մի երազանք էր թվում։ Այո, մենք շարժվում ենք այս ուղղությամբ եւ ծնողներին էլ վստահեցնում եմ, որ մենք անում ենք մաքսիմալ հնարավոր, որ օր առաջ այդ ծրագիրն էլ կյանքի կոչենք։ Ես բոլոր հետագա զարգացումների մասին էլ միանշանակ կհայտնեմ։